մի քիչ չլուսաբանված մնաց 3 շաբաթ առաջ, 2 շաբաթ առաջ կառավարության որոշումով կատարվել էր վերաբաշխում պետպատվերը եւ եւս 280 միլիոն դրամ գովել է դիալիզի հիվանդներին օգնելու նպատակով։ Դա նախատեսումը մոտավորապես 11,000 սեանս, որը պետք է օգնի 200 հիվանդի։ Ձեր բարձրաձայնված ակցիան տեղի ունեցել ուղիղ 1 շաբաթ հետո այդ որոշումը ընդունելուց հետո եւ ոչ մի այլ նպատակ բացի թերա իրազեկումից հասարակության ես չեմ կարող տեսնել։ Պարոն Արարատյան նշանակում է, որ դա Աստղիկ բժշկական կենտրոնի ինքնագործունեության արդյունքն է եղել, քանի որ այդ մարդկանց հայտարել են այնուամենայնիվ, որ իրենք պետք է վճարեն դիալիզին համար։ Ճիշտ ասած, այդպիսի ներքին սկլոկաներով զբաղվում են համապատասխանատյանները եւ բաժինները, ես չեմ խորանում այդ հարցը։ Որպես առողջապահության նախարար չեք ուզում ես հարցը։ Որպես առողջապահության նախարար ես մտահոգ եմ բնակչության առողջության համար եւ ոչ թե թերազեկումների աղբյուրների մասին։ Նախարարը մարդկանց իրավունքները խախտվել է, ինձ պահանջել են վճարել։ Դուք ոլորտի պատասխանատուն եք, ինչ կարծիք ունեք տեղի ունեցած երկրաբար։ Կարճ ժամկետում այդ իրավունքները վերականգնվել են, մարդիկ ստացել են ինչ ցարացումներ անվճար։ Ինչ կարծիք ունեք դերի ունեցածի հետ կապված բանակները։ Ես կարծում եմ, եւ հասարակությունը եւ ադմինիստրացիան հիվանդանոցների մի քիչ ավելի շատ պետք է հետաքրքրվի օրենսդրական ինիցիատիվաներով, որոնք ցուցաբերում է այսօր նախարարությունը, որտեղ նախարարությունը գտնվում է եւ հասարակությունը գտնվում է առողջապահական ոլորտի բարեփոխումների շրջանում։ Մենք բազմիցս խոսացել ենք, որ այս անցումային փուլերը բավական դժվար կլինեն եւ որոնք են դժվարությունը հասարակությունը պետք է հասկանա մեր գործողություններից։ Իսկ գործողություններից իրազեկվելը դա ուղղակի իրավունք է եւ պատկանացում ցանկացած անձի, որը կարող է դա կատարել մեր կայքից։ Կարող եք հավատացնել հասարակությանը, որ խնդիր չի լինելու այս տարի ընդհանուր։ Բոլորս պետք է հիշենք, որ առողջապահությունը ապրում է սահմանափակ բյուջեի պայմաններում։ Դա նշանակում է, որ առողջապահությունը հատկացվում է այն գումար, որը մենք փորձում ենք ձգենք ամբողջ տարվա։ Պարզ է ցանկացած բանջարք հնարավոր չի ծածկել դրանով։ Եվ առողջապահության նախարարության առօրյա աշխատանքն է պարզել այն անհրաժեշտ և անհետաձգելի օգնությունները, որտեղ որ պետք է ուղղել գումարները և մնացածների ուղղությամբ փորձել իջեցնել գները, որպեսզի բնակության վրա ծանր վերաբերվածությունը պակասի։